Բարև ձեզ, բարեկամներ, կրկին եթերում է ձեր թեման հաղորդաշարը, որը ինչպես գիտեք ինտերակտիվ է եւ դուք կարող եք մասնակցել եւ գեղեցկացնել, հարստացնել մեր հաղորդաշարը այս ֆորմատով Twitter-ի, ինտերնետի միջոցով, Facebook-ի եւ այլն։ Եվ բնականաբար, որ այս շրջանում մենք խոսելու ենք ձեր թեմա հաղորդաշարի շրջանակներում խոսում ենք այսպես թե այնպես ընտրությունների վերաբերյալ։ Իսկ այսօրվա թեման կներկայացնի Լիլիթ Բլեյանը։ Բարի օր, այսօր խոսելու ենք դիտորդական առաքելությունների մասին, որոնք պետք է աշխատեն առաջիկա խորհրդարանական ընտրությունների ընթացքում։ Նախքան այդ ընտրությունները արդեն սկսել են բավականին լարված գրաֆիկով իրենց աշխատանքը, այսօր կխոսենք նաև հասարակական, քաղաքացիական այսպես կոչված դիտորդության մեխանիզմների մասին, հասկանալու համար, թե ինչպես կարող է մեզնից յուրաքանչյուրը որպես դիտորդ իր լումա ներդնել ընտրությունների վերահսկման համար։ Այսօրվա հյուրերն են Սոնայ Վազյանը, Transparency International հասարակական կազմակերպության ծրագրի ղեկավար, Արտակ Կիրակոսյանը, Քաղաքացիական Հասարակության Ինստիտուտի ՀԿ Հասարակական Կազմակերպության խորհրդի նախագահ, և Ռուբեն Թորոսյանը, Գերագույն Խորհուրդ Պատգամավորական Ակումբի նախագահ։ Շնորհակալություն, որ մասնակցում եք, և բոլորդ որպես դիտորդ մասնակցելու եք ընտրությունների, ես ճիշտ եմ հասկանում։ Այդպես, միանշանակ այդպես չի, որտեվ, այսինքն, դիտորդություն, եթե նկատի ունենք այն, որ ուղղակի տեղամասում նստում են և նայում են ինչ է կատարվում, ապա կոնկրետ մենք ուրիշ ֆունկցիա ենք իրականացնում։ Տեղամասում ո՞ր նստելու։ Դիտորդները։ Չէ, դուք նստելու եք, Պոնտոսյան։ Մենք հնարավոր է, մենք պետք է հավատարմագրվենք, որպեսզի հնարավորության դեպքում կարողանանք մուտք գործել տեղամաս, սակայն դեռևս որոշված չէ, թե մենք նստելու ենք, թե ոչ։ Այսինքն, Transparency International կազմակերպության դիտորդները մեր գործընկեր կազմակերպությունների ներսում են գործելու, նրանց շրջանակներում։ Transparency International որպես այդպեսին չի գրանցվելու որպես դիտորդ և չի գրանցվելու որպես դիտորդ կենտրոնական ընտրական հանձնաժողովում, սակայն մենք փորձելու ենք ամփոփել դիտորդական առաքելությունների դիտարկումների արդյունքները եւ մեր տեղական դիտորդների եւ ինչպես նաեւ քաղաքացիների, որոնք իրենք էլ կարող են դիտարկումներ անել, ոչ միայն ընտրատեղամասում, բայց նաեւ դրանից դուրս եւ ոչ միայն ընտրությունների օրը, նաեւ նախընտրական քարոզարշավի ընթացքում եւ իրենց դիտարկումները սկսած ընտրակաշարքներից, վերջացրած բռնությունների, սպառնալիքների եւ այլնի վերաբերյալ ներկայացնել այդ դիտորդ կայքին, որի մասին կարդ կնի ես կպատմեմ, հա։ Պարզ է։ Ես ուզում ուղղակի ասել, որ այս պահին կենտրոնական դրական հանձնաժողովում գրանցված է 14 հասարակական կազմակերպություն, ովքեր ներկայացան իրենց դիտորդների ցանկը, ամենամեծը ընտրությունը քոնե կազմակերպության ցանկն է 3234 դիտորդ, եւ ամենափոքրը, պարոն Թորոսյան, ձեր ներկայացրած ցանկն է 5 դիտորդ։ Մի բան է շատ։ Հա։ Այսինքն 5 դիտորդ թե հերիք է պատրաստել։ Շատ է, 5 դիտորդ այն գործը ինչով մենք ենք զբաղվում, դա բավականին էլ շատ է, կարող մի հետ մենք ենք զբաղվել։ Մենք քվեարկությանը չենք հետևելու ու գտնում ենք, որ անիմաստ է ուժեր վատնել այս ընտրություններում քվեարկության վրա, որովհետև քվեարկությունը բավականին հարթ է անցնելու, յուղի նման, որտեղ արդեն ամեն ինչ պատրաստված է։ Ամեն ինչ յուղած է։ Այո, ամեն ինչ յուղած է։ Մենում է, որ գան ընդդիմությունները, դիտորդները կնքեն, ասեն, շատ լավ աստաց է։ Մենք դիտարկում ենք փետրվարի 24-ից սկսած, արդեն դիտարկում ենք ընտրությունների ընթացքը ու ցավոք սրտի դեռևս կարծես թե միայն մենք ենք, զեկույցներ ենք տալիս, այլ ձևով են գործում, բողոքներ են ներկայացնում մեր քաղաքացիները Հայաստանի մեր աջակցությամբ, սա է, ընտրական հանձնաժողովում բողոքները չկան այդ կապը։ Հասկանալի է, ես բնականաբար մենք խոսենք նրա մասին, թե առ այսօր ինչ խախտումներ, ինչ կեղծիքներ են նկատվել, ձեր առաքելության մասին, հա, արդյոք, այսինքն… Մենք ձեր գիծում ենք, որը որ 2007 թվականից ունենք, այս 08-08-04, իսկ շատերի, ովքեր որ քաղաքականապես և ընտրությունների ինչ-որ ձևով մասնակցել են, հանձնաժողովներից սկսած, ընդդիմությունից և կուսակցություններից գիտեն այս գծի մասին, ու մենք հիմիկվանից թեր գիծը գործում է խախտումների մասին, և նաև մենք ընտրության օրը ունենալու ենք այսպես կոչված իրավական շտապօգնության մեքենաներ,
30 մեքենա այդպեսի լինելու, որտեղ ամեն մեքենայի մեջ լինելու է լրագրող, դիտորդ եւ փաստաբան։ Եվ իրենք թեփ գծի կանչերով պետք է շրջան ռեանիմացիա, հա։ Ну, կանխարգելում ավելի շատ, հա, հույս ունենք, որ ռեանիմացիայի փուլ ինչա։ Այս համարը հիմա արդեն գործում է։ Անշուշտ։ Ասացեք դրեմ, այ նույն բանը այս շտապակցությունը գործում էր 2007 թվականներին, չէ՞, եւ դա կանխեց, չգիտեմ, խախտումները, տեղտիկները եւ այլ։ Գիտեք, երկու տարբեր խնդիրներ են բանով դրած, հանրության մեծ մասի համար եւ նաեւ քաղաքական կուսակցությունների, որը որ բնական է, կարեւոր է հանրությունների արդյունքը։ Այսինքն, ինչքանով քո գործը ազդեց արդյունքների վրա, այդ իմաստով կարծում եմ շատ էական ազդեցություն չի ունեցել։ Բայց մենք դրել ենք շատ ավելի լոկալ խնդիր, այն մարդկանց օգնել, ովքեր որ պայքարում են տեղում, ընտրակեղծիքների կամ ուրիշ ինչ-որ խախտումների մարդու իրավունքների, որտեղ գիտեք մի ամբողջ փունջ է լինում, մենակ ընտրական իրավունքը չի խախտվում այդ պրոցեսում։ Ու մեր նպատակն էր այդ կոնկրետ մարդկանց օգնել։ Ինչ-որ մարդկանց օգնել ենք, խնդիրը այն էր, որ նաև մենք նպատակ ունեինք, որ ընտրություններից հետո գուցե ինչ-որ քրեական գործեր լինեն եւ այդ գործերում օգնենք այդ մարդիկ, որ շարունակեն պայքարը, բայց մեծամասամբ հասարակությունը ու այդ մարդիկ էլ նույն թվում այնքան հոգնած լինում, որ չեն շարունակում։ Մենք ունենք այդ աշխի տեսանյութ, որ մեզ է տրամադրել Գյումրի Գալա հեռուստաընկերությունը, որտեղ մեր Շիրակի գործընկերները ներկայացնում են, թե ինչու այս տարի ակտիվություն չկա, դիտորդական կազմակերպությունները ինչու են ընդգծված պասիվ, ուզում եմ հետաքրքրել, որպեսզի մենք նույնպես այդ թեման կարողանանք քննարկել այստեղ։ Առաջկա խորհրդարանական ընտրությունները, որպես դիտորդներ վերահսկելու նախաձեռնություն, ցուցաբերում են սահմանափակ թվով հասարակական կազմակերպություններ։ Նախկինում ակտիվ կազմակերպությունները այս տարի սկզբունքորեն հրաժարվում են գրանցվել որպես դիտորդ հետևել ընտրությունների ընթացքին։ Սախրվի անվան իրավապաշտպան կառույցը և Շիրակի մասնաճյուղ ընտրությունների ժամանակ դիտորդական առաքելություն իրականացրել է սկսած 1988 թվականից, սակայն առաջկա խորհրդարանական ընտրություններին կառույց չի մասնակցելու։ Սանկամ սկզբունքային է և մենք դիտորդության այն տարբերակը, երբ որ դիտորդները պետք է լինեն դրական տեղամասերում, չեն կունենալու։ Երաշխի քաղաքացիական հասարակություն եւ նոր սերունդ հասարակական կազմակերպությունները եւս մշտապես ընտրական գործընթացներում տեղական դիտորդներ ունեցել են, այս ընտրություններին դարձյալ չեն գրանցվի, հետեւաբար ընտրատեղամասերում չեն կարողանա վերահսկողություն սահմանել։ Այս տարի օրենսգրքի փոփոխության պատճառով մի շարք խոչընդոտներ է առաջացել, որի պատճառով այս տարի մենք ընտրատարածքից դուրս դիտորդություն կանցկացնենք, դա որոշել է մեր կազմակերպության խորհրդի անդամները։ Հիշեցնենք, որ խոսքն ընտրական օրենսգրքային փոփոխությունների մասին է, համաձայն որոնց տեղական դիտորդները վերապատրաստման հատուկ կուրսեր են անցնելու, հետո հանձնելու են քննություն։ Խոսքը հատուկ որակավորումների եւ այդ որակավորումներից հետո էլ քննություններ հանձնելու մասին է։ Ինձ համար օրինակ չեն կարող վստահելի լինել նրանք, ովքեր քննություն դիվերսեն։ Երաշխի քաղաքացիական հասարակության համակարգող Ալվարդ Մինասյանի վստահեցմամբ ինքնու գործընկերները կաշխատեն տեղամասերի բակերում առանձին թաղերում, ուր սովորաբար թույլ են տրվում ընտրակեղծիքները։ Կունենանք իրավաբանական խորհրդատություն, կիրազեկենք հասարակության արտադրությունների համար, կխոչընդոտենք որևէ կեղծիք։ Սերան Մարտիրոսյանի համոզմամբ իշխանությունները հենց դրան էլ ձգտում էին՝ հեռուպահել հասարակական կազմակերպություններին բուն ընտրական գործընթացը վերահսկելուց, որքան հնարավոր է նվազեցնել նրանց դիտորդական առաքելություն իրականացնելու հնարավորությունները։ Բազմաթիվ անգամներ ընտրական օրենսգիրքը կատարելագործվել է ճայգերտների մեջ, յուրաքանչյուր հաջորդ անգամ մենք ունեցել ենք ավելի խայտառակ ընտրություններ, քան նախորդը, եւ այդ տենդենսը շարունակվում է։ Սա շատ այդպես մանրամասն մտածված, շատ ավելի մեծ պլանի, վերարտադրման պլանի, իշխանությունը պահելու պլանի մեկ սեգմենտն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում գրանցված սահմանափակ թվով հասարակական կազմակերպությունների մեջ կան այնպիսիք, որոնք անծանոթ են ոչ միայն հասարակությանը, այլև ակտիվ ՀԿ սեկտորին։ Այդ կառույցները ժողովրդավարության ոլորտում ակտիվ եւ սկզբունքային դիլնեին այդ օրվանից շատ առաջ եւ տեսադաշտում լինեին հիմի հայտպես անհայտ անունով, թե ինչպես են նրանք 600-700 հոգու որակավորումը իրականացրել, ինչ է դա փողերի հեշտական լվացում։
Արաքս հասարակական կազմակերպությունը այնուամենայնիվ պատրաստվում է դիտորդներ գրանցել ու վերահսկել ընտրական գործընթացը տեղամասերում։ Կազմակերպության նախագահը ևս գտնում է, որ ընտրական օրենսգրքով լրացուցիչ դժվարություններ են ստեղծվել։ Եթե այս պետությունը գտնում է, որ կարելի է նմանատիպ խաղերով, ինչ-որ չգիտեմ, ինչ աշխելքներ ստեղծելով ժողովրդի համար խնդիրներ նորից մեկ անգամ ևս ավելացնել, դա ավելորդ է, իհարկե, և գտնում եմ, որ գուցե եթե բոլորը ոտքի կանգնեին, նմանատիպ այդ խնդիրները մենք կարողանայինք վերացնել։ Ընտրական օրենսգիրքը բացեր ունի նաև տեխնատուների գրանցման շրջանում նրանց վարքագիծը կարգավորելու տեսանկյունից։ Նախընտրական քարոշչության շրջանը չսկսված քարոշչություն սկսելը Ալլա Խաչատրյանը համարում է քաղաքացու ընտրողի իրավունքի ոտնահարում, որը չի կարգավորվում օրենքով։ Այդ ճշումը մեկ ամիս առաջ սկսել, դա շատ բացական է, որովհետև ժողովուրդը հոգնում է։ Դրա համար կա հարմար համապատասխան ժամանակահատված, որի ընթացքում պիտի սկսել և վերջացնել։ Ընտրողը պարտավոր չէ ժամանակի չուտ հայտնվելու նախընտրական շրջանում, իսկ թեկնածուները իրավունք չունեն մինչև նախընտրական քարոշչության պաշտոնական մեկնարկը զբաղվել քարոշչությամբ, ասում է Ալլա Խաչատրյանը։ Քրիստինա Մկրտչյան, Համբարձում, Պապոյան, Գալա Նյուս։ Դուք նկատում եք իսկապես սոնա ինչ-որ պասիվություն դիտորդների մոտ, ինչպես որ Գյումրիում են արձանագրում։ Գիտեք, ես այդպես հատուկ դիտարկում չեմ արել, բայց ես կարծում եմ, որ իսկապես այն խոչընդոտը, որը որ ստեղծվել է ընտրական օրենսգրքի փոփոխություններով, դա իսկապես ազդում է մարդկանց վրա հոգեբանորեն թեկուզ, այսինքն նախ ժամանակի առումով, այսինքն դիտորդական կազմակերպությունը իրենք ժամանակից շատ ավելի շուտ պետք է սկսեն նախապես պատրաստվել իրականացնել դիտորդություն, նախ հավաքել մարդկանց, անցնել այդ ուսուցումները և ինչ ուսուցումը դե իրենք պետք է համապատասխան նյութերը առկա են կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում, կղան ինքը ևս կազմակերպել է ժամանակին, դեռևս սեպտեմբեր ամսին կազմակերպել է ուսուցում, ինչքան տեղյակ եմ, այո, և փաստորեն սեպտեմբեր ամսից սկսած նրանք արդեն ինչ-որ ուսուցումներ են տրամադրել, այժմ հասարակական կազմակերպությունը իրենք կարող են իրականացնել այդ իրենց ուսուցումները և հրավիրել ԿՀ-ի ներկայացուցչի, որպեսզի նրանց ներկայությամբ իրականացվի ստուգակը։ Դա պարզապես անհիմն ավելորդ վարչարարական խոչընդոտներ է ստեղծում հասարակական կազմակերպությունների համար, և եթե հասարակական կազմակերպությունները չեմ կարծում այդքան Դուք ուսուցում անցել եք ձերոնք։ Դեռ ոչ, բայց պետք է անցնեն, այսինքն որպեսզի հավատարմագրվեն և որպեսզի կարողանան մոտ գործել տեղամաս։ Այն կազմակերպությունները, որոնք նպատակադրված ուզում են անցնել, ուզում են լինել դիտորդ, նրանց համար խոչընդոտ չէ, բայց անհատների համար կարծում ավելի մեծ խոչընդոտ է, որովհետև անհատը, երբ որ ինքը մտածում է, որ ինքը պետք է քնություն հանձնի կամ ժամանակից շատ ավելի շուտ ինքը պետք է անցնի այդ դասընթացները, ժամանակ հատկացնի և կամ անցնի ստուգարկը կամ չանցնի, այդպես հոգեբանական մի քիչ ճնշող գործոններ կան, նրանք շատերը հրաժարվել են պարզապես, մեր նախկին դիտորդներից շատերը իսկապես հրաժարվեցին այդ պատճառով, և կարծում այդ խոչընդոտը ստեղծված է եղել իսկապես միտումնավոր, որպեսզի տեղական դիտորդներից շատերին խոչընդոտի իրականացնել դիտորդություն։ Համաձայնեք, Մաթեոսյան, ԿՀ-ն, որին ոչ ոք չի վստահում, անց է կացնում հատուկ կուրսեր, կամ չի գիտեմ, իր կնիքը պետք է խփի, դու լավ դիտորդ ես, թե վատ դիտորդ ես, դա նորմալ է։ Դե, նախ ԿՀ-ին վստահողներ կան, հանրապետական կուրսակցությունը նա վստահում է։ 100% վստահում է։ Լրիվ ԿՀ-ին վստահում է։ Ես կարծում եմ դա նորմալ երևույթ չի, մեր ցանկացած քաղաքացի իրենից դիտորդ է ներկայացնում, ու պետք է մենք գնանք դրան, որ դիտորդ լինեն, բայց այս պայմաններում իհարկե այդ որակավորում տալը ես կարծում եմ ճիշտ չի։ Ճիշտ չի մի քանի տեսանկյունից, ես չեմ ուզում անդրադառնալ, ով է տալիս, ինչի է տալիս, ինչի համար, առաջինը պետք է ուսուցում անցնեն կենտրոնական անդրական հանձնաժողովի անդամները, մեր են իրավասու պետական մարմինները, որոնք որ վերահսկում են, եթե ժամանակը լինի կասենք, թե ինչ չեն անում նրանք, մենք օրինակ կոնկրետ չենք անցել, մեզ պետք է չի, քանի որ մենք քվեարկությանը չենք վերահսկելու, ասացի ինչի համար։ Չեն գրանցելու։ Չէ, գրանցել են մեզ։ Գրանցել են։ Այդ առաջինը չենք ասում, սա ինչ որ պիտի հələ գրանցեն։ Չէ, գրանցում են, բայց պետք է հավատարմագրում ստանդարտը կարողանան տեղամաս մտցել։ Չէ, մեզ մենք ամենաառաջինն ենք գրանցվել այս տարի։ Չեն գրանցում, այս տարի մեզ գրանցեցին, մենք ուղղակի չենք գնալու տեղամաս, ես ասացի արդեն այդ մասին, ու ոչ էլ գնալու ենք որևէ հանձնաժողովի նիստի, եթե չես գնում օրենքով։ Բայց մեկ է հնարավորություն։
չէ, չունենք։ Մենք ցույց չենք տա հիմա, մենք չենք որակավորվել։ Դրա համար մեզ դա պետք չի, մենք չենք գնացել, մենք այլ բան ենք հսկում, մեզ դա պետք չի, գրանցել ենք դիտորդ, ու մեր գործը մենք կանենք այդ ուղղությամբ։ Այդ ասում է Սերյանը, ասում է անհայտ անուններ, հա, այսինքն ես ստեղծում եմ, չգիտեմ, քաղցր խնձոր դիտորդական առաքելությունը, ԿՀ-ն իմ հետ շատ քաղցր է եւ հետո ես ասում եմ ամեն ինչ լավ անցավ, այդպեսի բան հնարավոր է թե չէ։ Տեսել ենք դա, ոչ թե հնարավոր, այլ եղել է արդեն ընտրությունների ժամանակ, որ ինչ որ կազմակերպություններ անցյալ տարի ինչ որ սպորտային ինչ որ բաներ կան, տարբեր ամբիշներ, սամբիշներ, բասկետբոլ, այդ տիպի բաներ։ Նրանք երեք բան կային։ Ում համար է ընդհանրապես պարզ չի, որտեղ պարզա ոչ հասարակությունն է դրան ուշադրություն դարձնում, որևէ մեկն էլ չէ։ Բայց ես ուրիշ կողմից կուզենայի մոտենայի հարցին, որ ըստեղության պակաս մարդիկ մենք չունենք հետևողներ ընթացքին, որտեղ վստահված անձիկ կան ըստեղության, դիտորդներ որոշ քանակությամբ կան տեղում, հարցը ավելի շատ վերաբերվում է իսկապես կոնկրետ այս ընտրությունների դեպքում, այդ նախընտրական փուլը ինչպես կանցնի, մարդկանց վրա կլինեն արդյոք ճնշումներ, թե ոչ, հլը որ արդեն կաշառքների մասին բոլորը խոսում են, ճնշումների մասին դեռևս ես չեմ լսել, բայց երևի կլինի դա, էլ ինչ որ ձևով։ Ու մեր համար ավելի կարևոր է այդ մասը, դրա համար հենց տեղամասում մենք մենակ ահազանգի դեպքում կհայտնվենք։ Բայց ինքը մի քիչ ուրիշ բան ասեց, ասեց որ լավ կլներ ճանաչված լինեին, ու ճիշտ է, ես համաձայն եմ, միջև այդ ինչ-որ նմանատիպ գործնեություն ծավալատիների, թե չէ, հա, գալիս են ՀԿ-ները, ես էլ չգիտեմ, երեքին իմանամ, թե չէ, բայց մնացածին չգիտեմ, այդ ինչ-որ դերից։ Կարծում եք, որևէ մեկին հետո կհետաքրի իրանց։ Չէ, կարծիքը, հենց այդա չի հետաքրքրում։ Ասոլիս կանեն, կասեն, հնդիր ես դրա համար։ Նրանք արդյոք չեն հայտնում, որ կարծում են, որ դիտորդական առաքելությունը վերա պետք է դրվի ինչ-որ չափով նաև պարտավորություն, որ իրենք զեկուցեն իրենց դիտարկումների արդյունքների վերաբերյալ։ Նրանք պարզապես լռում են և դա արվում է իմ կարծիքով այն նպատակով, այդ կեղծ դիտորդական կազմակերպություններ, հա, գրանցում են այն նպատակով, որ կարիքի դեպքում հնարավոր լինի հակադարձել այն դիտորդական կազմակերպությունների զեկույցներին, որոնք որ բացասական եզրակացություն են տալիս ընտրությունների ընթացքի վերաբերյալ։ Զեկույցներ երևում Լիլիթ, թե արդեն չի երևում։ Իսկ կարող են, ես մի հարց եմ ուղղակի ձեզ արքիրե, ասենք որպես լրացուցիչ վստահված անձինք հանդես գալ, այսինքն գուցե իրենք ինչ-որ կուսակցությունների շահերն են ներկայացնում։ Չէ, իրավունք չունեն իհարկե, իրենց դիրքորոշումը արտահայտեն առնվազն դիտորդության ընթացքում, դա չեն կարող անել, բայց հնարավոր է, որ կապեր ունեն, դա հնարավոր է։ Գիտեք ինչ, ես ուղղակի երկու լուրջ առանձնահատկություն կա այս նոր ընտրական օրենսգրքով։ Առաջինը նոր են մցրել, տեղական դիտորդների զեկույցները չեն տեղադրվելու իրավունք կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, առաջ է չկար, բայց կարա իր, իսկ հիմա հստակ գրված է 29-րդ հոդվածում, միայն միջազգային և օտարերկրյա կազմակերպությունները, տեղականները չկան, վեր, իզուրտեղը սենց խաղալու են, պտտվելու են, խոսալու են, մի քանի անգամ որ գաստեղ լավ է, մի որոշ բաներ կասեն, կայքում դնելուց հետո ինչ կլինի։ Չէ, կայքում դնելուց հետո, եթե դնեն, այ կլինի այն, ինչ որ գոնե Սոնան է ասում, որ գոնե հասարակությունը կտենա, որևէ մեկը կտենա, եթե անգլերեն դնես, աշխարհեսին որ ծայրից կտենա, դիտորդը կտենա կամ որ շահ գրգռված է, այն ինչ որ ինչի համար դուք եք աշխատում որպես լրագրողներ, այսինքն մենք է, բայց կայքում հիմա ուղղակի ցույց են տալի, հիմա ուղղակի սենց խաղալու են, ոնց որ են վանդակում։ Երկրորդ կարևորագույն բանը փոփոխությունը, որ եղավ, ինչի մասի որ նոր ասեց դիտորդը, ունա սխալ ասեց, ասեց միջև նախընտրական քարոշությունը, այսինքն տվյալ դեպքում միջև ապրելու ուտ, ասեց քարոշության իրավունք չունեն, այն նոր օրենս գրքով արդեն ամրագրված է դա, ցավոք սրտի ամրագրված է առանց որևէ կարգի սահմանման, գրած է, որ միջև նախընտրական քարոշությունը, սահմանել են որն է նախընտրական քարոշությունը, կարող են քարոշությամբ զբաղվել, հիմա դա մեծ հարց է, դրա մասին արժի խոսալ, իսկ այդ քարոշության կարգը չկա, մենք պարզաբանում ենք խնդրել, ինչու կարգ չեք սահմանում, ասել են չենք այս սահմանելու, բայց այդ ժամանակ թույլատրում են անգամ ընտրակաշարք տալ, գրած է, պարզ գրած է, կարող եք ընտրակաշարք տալ։ Ոչ միայն, մեր կուսակցությունները, մեր, ես ասեմ, կուսակցությունները մեր օրենքով, մեր երկրի օրենքով, իրանք չունեն բարեգործության զբաղվել, բայց այստեղ գրած է, որ տեսեք ինչ է գրած, որ հակառակը կարելի հասկանալ, բացի նախընտրական քարոշության ժամանակահատվածից
Միայն այս ժամանակ հատվածում գրատակուսակցությունները չեն կարող սնդամը թեք տալ եւ այլն։ Այսինքն հասկացում եմ, որ մնացած ժամանակ հատվածում կարող են, հասկանալի է։ Այսինքն մինչեւ ապրիլի 8-ը կարող են ամեն ինչ անել, ապրիլի 8-ը։ Ու դրա համար մինչեւ մայիսը։ Դեռ բացատրեք, ինչով ընդրաշավը տարբերվում ոչ ընդրաշավից, եթե դու հիմա էլ կարաս քարոշցուն անես, ապրիլի քանիսից, չգիտեմ, 7-ից թե 8-ից էլ կարաս անես, ի՞նչ տարբերություն այդ սահմանագիծը ինչ։ Չկա, չկա, այս դրա վրա է հիմա խաղում։ Հենց դա, այ մենք դա ենք հիմա հասկում։ Մենք ասում ենք, լավ, թույլա տրել եք քարոշցություն։ Ուրեմն մի արեք հակաօրինական քայլեր։ Ուրեմն վարչապետին մենք ինչ ենք ասում, դու այսքան բողոքներ ենք ներկայացնում, չէ՞։ Ասում ենք հակաօրինական, որտեղ պետական միջոցներ է օգտագործում։ Իսկ նա իսկ կետերոնական մեզ ասում է, դուք իրավություն եք հիմա հասկիք, այ քեզ բան։ Դրա համար էլ այդ ուրիշը դուք ասացիք շատ կարևոր հարց է։ Ասել են քարոշցություն եւ նախատրական քարոշցություն ու վերջ։ Հարց է։ Կարող ենք Արթուրի հետ խոսել, թե ոչ։ Մեզ հետ Կիևից հեռավոր կապի։ Հեռավոր Կիև, ոչ թե Վանաձորից։ Ոչ թե Վանաձորից, բայց Վանաձորի ներկայացուցիչ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի։ Դե ժաբարեմուն գրելա։ Նախագահ Արթուր Սաքունցը, որը իր կազմակերպության գլխավորությամբ գրանցել է 27 դիտորդ կենտրոնական ընտրական հանձնաժողովում եւ հետաքրքիր է վերահսկելու արդյոք միայն իր մարզում կատարվող ընտրական գործընթացները, թե ընդհանրապես։ Ալո։ Ահա, լավ, Արթուրը, Արթուրը ընդհատվեց, որտեվ Կիևից դժվար է դիտորդական առաքելություն իրականացնել։ Այնուամենայնիվ ինտերնետի պայմաններում իսկ դրանը կհասնենք։ Փորձենք մի անգամ էլ։ Փորձենք մի անգամ էլ Արթուրին միանալ։ Արթուր, լսում եք մեզ։ Այո, լսում եմ ձեզ։ Որ մարզի կամ երկրի սահմաններում եք ծավալելու դիտորդական գործունեությունը Արթուր մոտեցող ընտրություններին։ Նախ ցանկանում եմ բոլորիդ ողջունել, իհարկե մենք դիտորդություն իրականացնելու ենք եւ Լոռու մարզում եւ Գյումրիում, Իջևանում եւ Երևանում։ Իսկ 27 դիտորդ այդ թվականակը մարդկանց ձեզ թույլ կտա իրականացնել արժեք գործունեություն եւ ինչով է պայմանավորված, ասենք թվերը, որ նայում եմ, բրունցք կազմակերպությունը 1246 դիտորդ է գրանցել, Արթուր։ Մենք հիմա ներգրավում ենք աշխատելու եք։ Չէ, մենք ներգրավում ենք եւս մոտ 70 դիտորդի, մոտ 100 դիտորդներ ենք ունենալու։ Նրանց համար լրացուցիչ ուրեմն պատրաստություն ենք անելու, որպեսզի ստուգարքը այդ կոչված հանձնեն եւ իրանք ձեր բերեն դիտորդություն անելու։ Իսկ դուք ինչ ակնկալիքներ ունեք մոտեցող ընտրությունից, պարոն Թորոսյան, ընտրությունների օրվան ընդհանրապես որևէ կերպ չի վերաբերում, օրինակ։ Ճիշտ ասած, այն գործընթացը, որ հիմա գնում է, մասնավորապես Լոռու մարզում, մենք արդեն դրա մասին ներկայացրեցինք Լոռու մարզպետի հանդիպումները դպրոցներում, մենք գտնում ենք, որ արդեն իսկ ընտրական իրավունքների նախընտրական քաղաքացիության խախտում է կատարվում։ Իսկ ընտրությունների օրվա վերաբերյալ ինչ որ ակնկալիքներ, այսինքն դուք աշխատելու եք տեղերում, դուք գտնում եք, որ ձեր գործունեությունը ձեր դիտորդների 100-ի մոտ արդյունքի վերելու է ինչ որ, թե դուք ավելի նախընտրական շրջանին եք ամեն դեպքում հակվում։ Ես եւ մենք եւ նախընտրական ժամանակական ընթացքում ենք դիտարկում իրականացնելու հիմնականում Վանաձորում, իսկ քվեարկության օրը նաեւ տեղամասերում իմ նշված տարածաշրջաններում, բայց ոչ միայն լինելու է սոց դիտորդություն, այլ նաև ընտրական իրավունքների խախտումների հիման վրա նաև ահազանգեր, պահանջներ իրավապահ մարմիններին։ Շնորհակալ եմ, Արթուր, հուսով եմ դուք դեռ կշարունակեք մեզ հետ կապի մեջ մնալ։ Ես Արտակին հարց ունեմ։ Այնուամենայնիվ արդեն կարող եք ասել, որ ինչպես որ Արթուրը եւ Պանթոսյանը ասած, որ կան արդեն ընտրական իրավունքի խախտումներ, որոնց մասին արժե հազանգել։ Ինձ թվում ամենահիմնական բանը, որ անընդհատ խոսվում է, բայց ռեալ քայլեր չեն կատարվում, դա ընտրակաշարքն է։ Ու այստեղ ինձ թվում է, ու մենք դատախազության հետ հանդիպում կար վերջերս, դրա մասին ասացի այնտեղ էլ, պետք է որպեսի ընտրակաշարքները դիտվեն որպես կազմակերպված հանցագործության տեսակ ու դրան համապատասխան գործողություններ անի ոստիկանություն եւ դատախազությունը։ Ըստ էության մենք ինչ չենք տեսնում, եթե խոսքը գնում է այսինչ տեղը մի հոգի տվեց սրան կաշարք, սա ստացավ կամ չէ կամ եւ այլն, հա, այսինքն ամբողջը դիտվում է ոնց որ այդ երկու քաղաքացու միջև է խնդիրը կամ հանցանքը կատարվում, բայց
գործ ունենք մի ամբողջ համակարգի հետ, խիստ կազմակերպված, որը կարող ենք կոչել բանդա, չգիտեմ, մաֆիա կամ եթե քրեական օրենսգրքի տարից ելնես, կազմակերպված ցանցավոր խումբ։ Ուրեմն պետք է այդ մոտեցումով դատախազությունն ու ոստիկանությունը այդ հարցին անդրադառնա ու օպերատիվ միջոցներ ձեռնարկի։ Երբ որ իշխանության ներկայացուցիչներին ես ասում, որ ընտրակաշարք են բաժանում, նրանք ասում են՝ «Բերեք փաստեր եւ մենք խստագույնս կպատժենք» եւ այլն։ Շատ հետաքրքիր է, որ այդ դատախազության այդ հանդիպման ժամանակ հենց դատախազության ներկայացուցիչը դրա մասին խոսում էր, ելնելով նաեւ նրանից, որ դատախազությունը չունի պրոակտիվ քայլ անելու իրավունք։ Այդ ոստիկանությունը պետք է անի, այսինքն իրանք օպերատիվ աշխատանք կատարեն, գնան հայտնաբերեն ինչ որ դեպքեր եւ այլն եւ այլն։ Բայց դատախազության ներկայացուցիչը հենց դրա մասին էր ասում, որ կարևոր է, որ ոստիկանությունը երիտասարդ տղա էր, երևի տենց թույլ տալիս էր իրան տենց բանով խոսել, հատկապես որ իրանց վրա տենց պատասխանատվություն չկա, ինչպես ասեցի օրենքով։ Եվ ասում էր, որ ոստիկանությունը պետք է օպերատիվ աշխատանքներ կատարի, մարդներ դնի, գնան, տեսնեն, կաշառք ստանա, տեղում բռնի, ոնց որ սովորական այդ կաշառքը բժիշկներին բռնում են։ Կազմակերպված բժիշկների դեպքում մենք չենք կարող ասել, որ այսպես իսկապես սենց մի հատ բան ունենք, հա, կարող է իսկապես առանձին դեպքերի հետ գործ ունենք, այդ էլ չնայած խնդիր, բայց շատ չխորանանք դրա մեջ։ Այս պարագայում ակնհայտ է, որ այնպես չի, որ քաղաքացի Էննա Պետրոսյանը, Պողոսյանը կաշառքը տալիս է ինչ-որ մեկին, հենց իր ինչ-որ շահը կոնկրետ բանով իր գրպանից է տալիս կամ բան։ Պարզա, որ ինչ-որ մի շղթայի մի ամենաստորին մասն է, ոնց որ նարկո դիլեր լինի։ ԺԵԿ-ը հիմա ոնց է կոչում։ Համատերության ղեկավարն է, չէ՞, հիմա այդ հավաքում իր մոտ բնակիչների եւ այլն, հա։ Տարբեր է երևի, թե ես միջև վերջ այդ մեխանիզմները չգիտեմ ճիշտ ասած տենց։ Հայտաբղետ են մեխանիզմները, վերջերս ես լսեցի, որ Փարոսի համակարգում ընդգրկվածների նույնպես ներառում են այդ պրոցեսի մեջ եւ հուշում են, ուղղակի արդեն ընտրակաշարք չէ որպես, այլ որպես համակարգի ներկայացիչ հուշում են, թե այսինքն նրանք այդքան են ուշացնում այդ Փարոսի գումարները իրենց հասանելիք, որ հիմա որպես ընտրակաշարք են բաժանում, այդ հնարավոր բան։ Ան բացի ընտրակաշարքից, պատահական էլ ի՞նչ խախտումներ, ասում եք ինչ որ օրգաններ, ինչ որ բաներ պետք է անեն, ի՞նչ օրգաններ եւ ի՞նչ պիտի անեն։ Գիտեք ոնց է, ես կարծում եմ այդ խախտումները, այդ կաշառ, ցուցակ, բան, դրանք հիմա մանրուներ հարցեր են, մանր են, շատ մանր են, ու կարող եմ դիտմամբ էլ անել, այդ արջեր են, չի ասում, ասեն արջի ծառ, վերջում էլ այդ մի քանի օկուն ասել են արջի ծառացում, որ բայց խնդիրը դրանում չի, խնդիրը նրանում է, որ կոնկրետ այս ընտրությունների հետ ենք, չէ՞, խոսում այս ընտրությունների մասին։ Մենք օրինակ մի 5-6 հատ էական ազդող ֆակտորներ գիտենք, առաջինը ընտրական օրենսգիրքը, քաղաքական տեսակետից դա չի ընդունվել ընդդիմության կողմից, իրավական տեսակետից դա իրավաչափ չի, չեմ ուզում բացվել, առանձին մեծ թեմա է դա, իրավաչափ չի։ Երկրորդը, հանրապետական կուսակցությունը յուրացրել է իշխանությունը, ի՞նչ է դա նշանակում, պետական ամբողջ միջոցները արդեն իսկ ու հիմա էլ օգտագործում է քարոշչության համար, դա արդեն գլոբալ լուրջ խնդիր է, լուրջ գործոնա, որը էական ազդեցություն է ունենալու, մենք այդ ուղությամբ աշխատում ենք։ Բարեգործությունը, բարգավաճ Հայաստան կուսակցությունը, դա մաքուր բարեգործական կազմակերպությունը, ով չի հավատում, բացում ենք կայքը, նայում ենք, 90%-ը լրիվ բարեգործություն, մեր օրենսգիրքը գոնե այս հանրապետական կուսակցության օրենսգիրքը, այդպես ասեմ դրա, դա անգամ դա թույլ չի տալի, որ մասնակցեն։ Մանրամուններ կուսակցությունները, այդ կուսակցությունները ամեն տարի բերում են 15% ձայն, այդ ձայները 15%-ը հետո բաժանվում է հաղթողների մեջ, իսկ ամենահաղթողը ով է լինում, գիտենք, նրան ամենաշատ ձայներն է գալիս, դրա համար էլ հիմա գալիս են, մասնակցում են։ Երրորդ լուրջ գործոնը, որը որ ազդեցություն մասնակցում դրա համար, հիմա ժառանգություն, անգամ ժառանգությունը չունի մեր դիտարկումներով, ոչ արտադրության նախարարությունում ունեն տվյալներ, ոչ իրաց կայքում կա, ոչ էլ մեր դիտարկումներից են տալիս, որ բոլոր ընտբաներում մարզերում չունեն բաներ, ստորաբաժանումներ, դեմոկրատական կուսակցություն, դա պարզա, միավորված հայրեր, բայց այս սրանք մանրամուններ են, բայց ժառանգությունը լուրջ խնդիր է, մենք դրա վրա ուշադրություն ենք դարձնելու, բարգավաճ ժառանգություն, հանրապետական, ինչ որ ասեցի, հաջորդ գլխավոր գործոններից մեկը, չի հասկացա կներեք, էլի ես մարզերում չունի հակասում օրենքի պահանջների, իսկ հաջորդը կարևորագույն խնդիրը դա միջազգային կազմակերպությունների քարոշչությունն է, իշա հիմա հանրապետական կուսակցության։ Հիշեք ԵԺԿ նախագահի բանը, այդ ինչ էր։ Մենք մեր ժողովուրդը, մեր մարդիկ, ընտողները, որոնք որ կոլեկտիվ անդամագրվում են կուսակցությանը, այդ մարդիկ բա չեն հավատակ, ասեն ես ինչ ասում։ Նա ասեց արդեն հաղթել ենք, մնում է գամ ես բանկետին մասնակցեմ։ Այդպես էլ ասեց։ Այսօր մենք ներկայացրել ենք բանին, չգիտեմ, ստացել եք թե չէ, ԺՄԿ-ի ղեկավարին։
մենք իրան դիմել ենք, ասել ենք, «Էս ինչ ես ասում դատախազությանը»։ Գնացել է դատախազությանը, ասել է, «Ահա, մենք տեսնում ենք, թե ինչպես է բանը, իշխանությունները ազատ ու արդար ընտրությունները անցկացնում»։ Հենց այդ է խնդիրը, այսինքն նա, եթե իր դիտակունները հիմա վրա պետք է տա, բայց դա որևէ դիտակուն ցույց չի տալիս, բայց արդեն արել է նման եզրակացություն։ Մենք ասում ենք, «Դու քաղաքական հայտարարություն ես անում ու իրավունք չունես»։ Եթե այսպես շարունակի, մենք շուտով դիմելու ենք, որ նրան բանան են դիտորդի կարգավիճակի զրկեն, կզրկեն, չէ՞ դա կարևոր չի։ Ցուցակները այն ամենը, Վարդան Թրոսյանն ասում է, որ դատակ, բայց այն ամենայնիվ մեր բնակչությունը պաշտոնական տվյալների քչանում է, բայց մեր ընտրողները այնտենց համաչափ ձևով շատանում են։ Ինչո՞վ է այդ ֆենոմենը բացատրվում։ Բնականաբար կեղծիքներով, այս դրանում կարծում եմ, որ ռեվոլյուցիա մեկը չի կասկածում, բոլորն էլ հասկանում են, որ կան կեղծիքներ ընտրացուցակների կազման գործում եւ արդեն իսկ սոցիալական ցանցերում բացահայտվում են այդպիսի կեղծիքները, որովհետև արդեն ցուցակները մաչելի են դարել հանրության, արդեն իսկ բացահայտվում են այդ կեղծիքները եւ կարծում եմ միջև ընտրությունները դեռ շատ կեղծիքներ այդ առումով կբացահայտվեն։ Իհարկե ցուցակների կեղծիքները ավելի դժվար փոխելու են միգուցե ընտրախախտումների որակը ընտրությունների քվեարկության օրվա համար, այսինքն եթե բռնություններով ուղեկցվող խախտումները ավելի քիչ կարող են լինել, քան նախորդ տարիներին՝ քվեատուփի գողացում, դրանցամատյաների գողացում, կամ բռնություններ, լցոնումներ, միգուցե դրանք ավելի քիչ լինեն, իհարշիվ նրա, որ ցուցակներն են կեղծված եւ ցուցակներում կան ավելորդ մարդիկ եւ միգուցե մարդիկ կլինեն, որոնք մի քանի անգամ կքվեարկեն եւ դա այդքան հեշտ չի նկատելը, դա հատուկ այն մարդիկ են կարողանում իրապես նկատել։ Այնպես քնիկ է խփում, չէ՞, անձնագրում։ Խփում են, բայց կարելի անձնագրեր շատ ունենալ, այդպես նույն մարդը կարող է տարբեր շոերով գնալ, մտնել տարբեր անձնագրերով։ Ես ինքս ականատես եմ եղել, երբ որ մի մարդ ոչ մի քանի հոգի, մի քանի անգամ նույն տեղամասում փորձել են ընտրել եւ մի քանի անգամ կանխվել է դա, այսինքն դա արդեն իսկ նախորդ ընտրությունում կիրառվում էր այդ պրակտիկան։ Բայց հաշվի առնելով այս ցուցակների ուռճացումը, ենթադրում ենք, որ այդ տեխնոլոգիան ավելի մեծ չափով կարող է կիրառվել։ Հերթադողների հարցեր։ Ես գիտեք, ինձ ցուցակների մի բան ցանկանալ ավելացնել, ուղղակի խորհուրդ է կտայի, որ նման մի հատ քննարկում կա։ Շատ լուրջ հարց է։ Այստեղ կարևոր է, ինչի՞ մասը ցուցակը կարևոր չի։ Ինչ էլ ուզում եք անեք, հասկանալական մասին չի կարող ձեռ տալ։ Օրինակ, ասենք թե կինը ստեղ չի, մի քանի տարի, չէ՞, չես կարող իրան ցուցակից հանես։ Իմ հարևանը 15 տարի ստեղ չի, իրականում, բոլորիդ մոտ է կա դա։ Մի անգամ եմ տեսել 15 տարի, բայց իրան չի կարա ցուցակից հանի։ Այդ մարդը մնալու է։ Այստեղ կարևորալու խնդիրը ցուցակների հետո ստորագրածներին ծանոթանալու խնդիրն է, որը մեր օրենսգիրքը թույլ է տալիս։ Ուղղակի մեր ընդդիմությունը գնաց ծայրահեղ քայլի, ասես հրապարակեք, որին ես էլ եմ դեմ, որ կախեն պատերից, բայց դիտորդներն ու վստահված անձինք այս օրենսգրքով անգամ իրավունք ունեն մի հոդվածով, ուղղակի կենտրոնական դրական հանձնաժողովը թույլ չի տալիս։ Այ այդ ուղղությամբ արժի քննարկում անել, ու մենք հսկա մեծ հարց կլուծենք։ Իրավունք ունեն, բայց թույլ չի տալիս։ Ես մի հոդվածների հակասություն կա։ Ուղղակի հետաքրքիր բան կա, այստեղ ասում է, ես հիմա գտնեմ, որ օրենքով սահմանված կարգով պատասխանատվության են հանգեցնում վստահված անձին, դիտորդին եւ զանգվածային միջոցների ներկայացուցիչներին, հանձնաժողովի նախագահի կողմից նմուշներին, որոշումներին, ծանոթանալ խոչընդոտելը եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն դա ուղղակի այս օրենսգրքով ավելի է վատացել։ Դու կարող ես ցանկանալ այդ գրանցամատյաններում գնալ գրի առնել, բայց որևէ պատասխանատվություն չի դառնալու, ով թույլ չի տալիս։ Այդ դա կա, շատ լուրջ խնդիր է դա։ Դե ես չեմ ուզում, հիմա ուղղակի ժամանակն է սուղ, դա մի քիչ այլ բանի է տանում։ Մենք ընտրությունները որ ամփոփում ենք, երկու ֆակտոր կա, որով գնահատական ենք տալի։ Մեկը դա այդ թվերն է, որ ասում են, այս մի այսքան թիվ է հավաքվել, այս տեխնացուս է, բայց մյուս կարևորագույնը կա, որը ասում է, այն գործոնները, որոնք էական ազդեցություն են ունեցել, դա էլ երկրորդ ֆակտորն է, որը մեր կենտրոնական տական հաշվողը երբևիցե չի անում եւ ոչ մի ընտրական։ Այդ գրանցամատյաններն են, որ թույլ չեն տալիս ընդ գրառում անեն ու հետո հաշվի են։ Բայց այդ գործոնը ինչպես է որոշվում, ինչ չափանիշներ։ Այդ չափանիշը սուբյեկտիվ է, այս դա էլ է խնդիր։ Այ պետք է, ես ինչ եմ ասում, իրավաչափ չի մեր օրենսգրքում, ես դա էլ բան չի գրած այդ օրենսգրքում։ Այդ դա սուբյեկտիվ է, կարան նստեն ու ձեռք բարձրացնեն, իսկ հիմա ես կներեք մի հատ ուղղակի ասեմ, կենտրոնական դրական հաշաժողովի գնացե, այդ դիտողությունը արեց, ինձ հետա կես աղջիկը նստել էր արդեն այդ համակարգի աղջիկը, մատը 7-ի վրա է, 7 հոգի են, չէ՞, կենտրոնականով, այն մատը սենց էր անում, արդեն գիտեր, որ 7-ը միաձայն քվեարկելու է, ես ասի, պարոն Ուկուտյան, մեղ կա այս աղջիկը, ես ինչ եք սովորացրել։ Պարզ է, ընդհանրապես այ տեսեք, ես գալիս եմ ընտրությունների, հա, բացատրեք ինչ նոր բան կա այս ընտրը, ես գալիս եմ, վերցնում եմ քվեաթերթիկը, ստորագրում եմ ու արդեն գնում եմ դեպի քվեատուփ, չէ՞,
Մեկել անդիմության ներկայացուցիչը վստահված անձը, թե դիտորդ ասում է «Սպասի, սպասի, դու ով ես»? Ասում եմ «Ես Արամն եմ»։ Հլը միա ցույց տուր անձնագիրդ, նա ցույց է տալիս։ Հլը միա տեսնեմ դու ստորագրել ես քո փոխարեն թե չէ, ես ցույց եմ տալիս, որ ստորագրել եմ իմ փոխարեն թե չէ։ Դա կար առաջվա օրենսգրքում եւ դա ինչ որ ձևով հիմա լավացել է, վատացել է։ Այդ հարցերը բարձր։ Բարձր։ Կար, այս ժամանակ է կար, նույն կար որևէ նոր բան է, այդ ուղղությամբ չի ավելացել։ Ես ասեմ, ինքը չի ավելացել, որտեղ արդեն երրորդ անգամ ասում քվեարկությունը յուղի նման ասում է, նրանց քվեարկությունը չի հետաքրքրում ընդհանրապես։ Նրանք արել են այդ քարոշչությունը, որ դուք ասեցիք, շատ կարևոր է, նախընտրական ու քարոշչություն, արի ջոկի է, ի՞նչ է քարոշչությունը, ի՞նչ է նախընտրական քարոշչությունը։ Ընդհանրապես քարոշչության վերաբերյալ ցելենները, պաշտոնական ցելենները նկատելու ենք, կարծես թե առայժմ համենայն դեպս ազատ կանչում են անդիմության ներկայացուցիչներին, նրանք ազատ ասում են, ինչ որ ուզում են եւ այլն։ Դա դրական փոփոխություն է թե չէ։ Որովհետև ժամանակին այդպես չէր իհարկե, բայց դա ոչինչ չի նշանակում, դա դեռ չի նշանակում հավասար պայմանների ստեղծում բոլոր կուսակցությունների համար, այնպես որ այդպես միանշանակ չի կարելի գնահատել։ Պաշտոնական նկատի ունեք մասնավորներ։ Ես նկատում եմ ոչ թե ԱՄԵԿ պլյուսը, ասենք թե այ նրանք, ովքեր ուրեմն քանի որ ամալանը եթերա դու։ Ուրեմն քանի որ քարոշությունը թույլատրել են, հիմա բոլորը իրավունք ունեն հրավիրեն ու ինչ ուզում են ասեն քարոշություն։ Դա կա օրենս գրքում, այս հանրապետականների։ Միայն չի կարա պետականը։ Պետականը որևէ քարոշություն չի կարա, դա հենց այդ կապակցությամբ մենք ունենք մի քանի բողոքներ։ ՀՄԿ-ը, ռադիոն, Armen Press-ը դրանք չեն կարա դա քարոշություն։ Չէ, հիմա ուզում եմ ասեմ, հիմա այդպիսի բաների հետևում եք արտակ։ Բայց ի՞նչ հետևեն, օրենքով է դա։ Հա, չէ, հավասար պայմաններ են ստեղծված քաղաքական ուժերի համար, թե ոչ։ Գիտեք, մենք քիչ-քիչ մոտենում ենք այսպես տխուր դեմոկրատիա կոչեմ, թե ինչ կոչեմ, այն իրավիճակի, որը եվրոպական երկրներում է կա։ Այսինքն ընտրական process-ներ գնում են ու բայց մարդկանց թվար զանգված դժգոհ է մնում ամբողջ համակարգից, որը որ շատ իմ համար նորմալ է, այդ ավելի խորը խնդիրներ կա, հա, այս կապիտալիստական համակարգի հետ կապված, Wall Street-ների դեմ են բողոքում եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է շատ մեծ մաս այդ բանի քողարկվում էր մեզ մոտ այդ բողոքի, այս ընտրության օրը քվեքցելու այդ մանով։ Դրանից ելնելով, ըստ էության մենք քիչ-քիչ մոտենում ենք այդ խորքային խնդիրներին, որը ամբողջ աշխարհում կա, որտեղ որ ընդհանուր կառավարման ժողովրդավարության ոչ թե ժողովրդավարության մոդելի կրիզիս կա, ժողովրդավարության կրիզիս չի ասի։ Բայց դրանից հետո, այսինքն մենք այսպես է վիճակը, ինչքան է դուք հիմա ինչ որ նայենք, որոշակի լավացում կա այս կոմ, այն կոմ եւ այլն, մենք կարանք ունենանք օրինակի համար Բերլուսկոնիի պես մի հատ իրավիճակ, որտեղ ասենք, այ տեսեք, արդեն ամեն ինչ լավ է, ժողովուրդ հիմա տեսեք գնում ենք, ընտրում ենք, ոչ մեկ չի կեղծում, բան եւ այլն, բայց վերարտադրման մեխանիզմները դառնում են շատ ավելի, իշխանության վերարտադրման մեխանիզմները դառնում են շատ ավելի այսպես նուրբ ու չգիտեմ բան։ Ինձ թվում է այս ընտրությունները, ես գոնե հույս ունեմ, որ այդ մի դրական բանը կունենան, որ այդ իլյուզիայից, որ ամբողջ մեր խնդիրները գալիս է այդ ընտրության կեղծիկներից, մենք վերջապես կազատվենք ու գուցե այն խնդիրների մասին, որ պարոն Թորոսյանը վաղուց է արդեն խոսում, գուցե անդրադառնանք այդ տիպի բաներին, որոնք որ այսօր տեսնում ենք, հա, այդ Մաշտոցի այգու մոտ է այդ նույն տիպի խնդիրները, որտեղ որ շատ ավելի խորքային հարց է։ Չէ, այնուամենայնիվ եկեք համաձայնենք, որ եվրոպական զարգացած երկրներում, ինչպես նաև միացյալ նահանգներում, հա, մարդիկ ընդունում են ընտրությունների արդյունքները։ Մեզ մոտ 95 թվականից առ այսօր մարդիկ մեծամասնությունը հասարակության չի ընդունում։ Ես հենց դրա մասին էի ասում, մարդիկ այնտեղ ընտրությունների արդյունքները ընդունում են, բայց ամբողջ համակարգը ահագին մարդկանց թվեր, ստվար մարդկանց զանգված չի ընդունում։ Մեր մոդելը դրան մոտենում, ես չեմ կարծում, որ ես կամ Սոնան կամ ինչ որ մեկը, որ հեսա, գիտեք ինչ, իսկապես բանից, օձիրից կամ ԵԱԿ-ից ասեցին, լրիվ համապատասխանեց միջազգային չափանիշներին, մենք երջանիկ կլինենք, դու միատել դեց բան հոդված ունեիք ձեր այդ սյունյակում, բայց ես կարծում եմ, որ դա այդպես չի, ասենք թե որ ինչի չեն ընդունում, որ ես հիմա չեմ ընդունում գալիք ազատ ու արդար ընտրությունների
Արդյոք փաթես ասում եմ ինչի չեմ ընդունում պետքա այդ ուղղությամ բանել դուք ասում եք գալի գազատ վա այո այո դա ծաղը դա ծաղը դա բայց իրականություն այդ ծաղը բայց ես ասում եմ ինչի չեմ ընդունում ես ասում եմ ընդհանրական օրենսգիր չկա ես ասում եմ իշխանությունը յուրացրել են բարը գործած բաղող եկելա մասնակցում է դե հետեւաբար ազատ ու արդար չի չէ ո՞նց ազատ ու արդար չի ազատ ու արդարը մի քիչ ուրիշ է կարող անթակարակ է ազատա ձեր ասած ուրիշ բան դեռ ասում եք հավասար իրավունք չէ շատ կարևոր խնդիր է Սահմանադրության 4-րդ հոդված ընդհանական օրենսգրի 3-րդ հոդված սահմանվել է դա բայց ո՞ն բացատրեց հələ մատ գնացեք կենտրոնական դրական հավասար ժողովին ընդ որ չեն էլ հասկանում ասում ես ես եկել եմ ասում եմ իմ հավասար ընդհանական իրավունքը խախտել է բողոք եմ ներկայացնում ասում ի՞նչ հավասար ընդրա ի՞նչ հավասար իրավունքի մասին եք խոսում Նաեւ որ գիտեք ինչ պետքա ուղղակի խնդիրները նայել որովհետեւ մենք այս ձևի ասելով եկանք հասանք որ 95 թվականից հետո միշտ ունենում ենք ընտրություններ որոնց արդյունքները իրոք արդեն ոչ միայն մենք այլ հետ իրենք են իշխանություններ են ասում որ ապօրինի են եղել հասկանում եք դրա համար հիմա այդ գործոնները օրինակ արժի անել ապօրինի են գալի ընտրությունները ապօրինի են նրանք ազատ ու արդար չեն կեղծված են դուք եք գործոնները ասում եմ բայց իհարկե ես կարծում եմ այսպես ասենք որ ես կընդունեի ընտրությունների արդյունքները այն դեպքում երբ որ ընտրությունների օրը առնվազն չլիներ որևիցե կեղծիկ միգուցե կարելի կլիներ աչք փակել հա չգիտեմ ինչ-ինչ ինչ որ հիմա է կատարում կեղծիկ չի չէ կեղծ գիտեք ինչ չէ դա ոչ թե կեղծիկ չի ասենք կա շարքա հարկադրանքա կեղծիկ դեռ չի այսինքն ցուցակները չեմ հաշվում իհարկե որ այդ ցուցակները շատ մեծ կեղծիկ են այսինքն եթե ընտրությունների օրը իսկապես լիներ առանց բռնությունների առանց հարկադրանքի առանց ընտրակաշարքի առանց կեղծիկների միգուցե կարելի կներ գոնե այդ օրվա արդյունքները ընդունել հա ոչ թե գործընթացը ոչ թե գործընթացը ընդունել բայց քվեարկությունը բայց որովհետև ես բացարձակապես չեմ կասկածում նրանում որ կեղծվելու են այն ցավոք սրտի այդպես այդպիսի համոզմունք ունեմ որովհետև վստահ եմ որ առանց կեղծիկների այս քարոզարշավից էիք ասում բայց քարոզարշավի վրա կարծես որևիցե մեկը հույս չի դնում այսինքն դրա համար թույլ է տրվում բոլորին անել ինչ որ ուզում են եւ իշխանությունների համար այդքան էլ դժվար չէ կեղծել արդյունքները եւ ցուցակները եւ ականատես ենք եղել, երբ որ ընտրությունների տվյալները հաշվարկվում են եւ յուրաքանչյուր տեխնացուի համար դրվում են, հա, իրենց համապատասխան քանակի քվեաթերթիկները եւ ինչ որ ժամանակ հետո սենյակում խորհրդակցելուց հետո վերադառնում են մի այդ գույտից վերցնում են, դնում են մյուսի վրա, մյուսից մյուսի վրա առանց նույնիսկ հաշվարկելու, այսինքն այնքան ես տեսել եմ դա, այսինքն եթե ես չեմ կարող եղել է, կլինի։ Ուզում եմ ասել, որ դա այնքան հեշտ է այդ կեղծել, այդ ձևով կեղծել եւ այդ ձևով արդյունքների հասնելը, որ քարոզարշավի ընդհանրապես առանձնապես նեղություն քաշելու կարիք չկա, 5000-ից ավել ընտրակաշարք առաջարկելու կարիք առանձնապես չկա։ Այդքան մեծ նեղություն։ Ինչ են անում մեր հարգարժան դիտորդները։ Ինչ են տեղափոխողի ձեր փորձը պետք է բռնի։ Մեծ ցուցակ կար այստեղ։ Մենք մեծ, այո, մեծ ցուցակ։ Հա, այդ 500 քանի։ Որը դեռ շատ մեծանալու է, չէ՞։ 800 քանի հոգի։ Եթե չեմ խամ մինչև ընտրությունների օրը 10 օր առաջ դեռ կարող են գրանցվել դիտորդները։ Չէ, ես կարծում եմ, որ քանի որ իսկապես տարբեր հարցումներով եւ այլն բան այդ վախը չունեն իշխանությունները, հանրապետականը եւ այլն, որ ստապալիչ պարտություն կկրեմ, կաշխատեմ, որ իսկապես այդ հաշվարկամ եւ այլն եւ այլն նորմալ օրը բան չլինի, հա։ Շատ ինչ որ բաներ չլինի, ու եթե իսկապես հարցը վերաբերվում է, բա դուք ինչ եք անում, ես այդ հարցին կարծես թե ամենասկզբից փորձեցի պատասխանել։ Ինձ թվում է, ընդհանրապես 20-րդ դարի հիմնական դասերից մեկը այն է, որ պետքա արդյունքների վրա չբևեռվել, այլ process-ը։ Process-ը շատ ավելի կարևոր է, քան արդյունքները, որովհետեւ չգիտեմ, երևի է Դոստոևսկիի բաներից է գալիս եւ այլն եւ այլն, հա։ Ու այդ բանով մեր համար ամենակարևորը, որ այն մարդիկ, որոնք ինչ որ գործընթացների մեջ ներգրաված են, տարբեր քաղաքական հայացքներով, տարբեր մոտեցումներով ինչ որ բանի համար պայքարում են, իրանք այդ հնարավորությունը ունենան ու իրանք պաշտպանված զգան։ Ուրեմն մեր խնդիրն էնա, որ այդ մարդիկ, ովքեր պայքարում են, պաշտպանված լինեն ու այդ պաշտպանությունը մենք ապահովելու ենք այդ շտապօգնության մեքենաներով հիմնականում եւ նաեւ հիմա էլ եթե զանգեն նոր հիմա մի գործով օրինակ գնացել են մեր արագարձակական խումբը որ հասնեն մարդկանց օգնեն ընդհանուր միջև դատարան Սոնան հաղորդման սկզբում հիշատակից այդ դիտորդ հա այդ ինչ որ նոր նախագիծ է ընտրակերտիկների քարտեզ թե ընտրախախտումների մարդիկ ինչպես կարող են մասնակցել այդ քարտեզին եւ քարտեզագրել այդ խախտումները
Մեր գործընկեր կազմակերպությունից մեկի, բազմակողմանի տեղեկատվության ինստիտուտի հետ միասին մենք մի կայք ենք բացել, որի հասցեն iditort.org է, եւ այդ հասցեով յուրաքանչյուր քաղաքացի, եւ մենք համարում ենք, որ յուրաքանչյուր քաղաքացի դիտորդ է, յուրաքանչյուր քաղաքացի դիտարկելով որևէ խախտում կարող է զանգահարել կամ SMS-ով, կամ Twitter-ով եւ կամ կայքի գրանցման հնարավորության միջոցով ահազանգել խախտումների մասին, եւ այդ խախտումները կքարտեզագրվեն Երևան Հայաստանի Հանրապետության այո, 3 հեսա տեսեք։ Կարելի է հրապարակել։ 3 հաղորդագրություն արդեն ունի։ Հիմա կարող է հաղորդագրություն կա։ Կարող եք դուք կարող եք նույնիսկ ինքներդ արցանագրել այդ խախտումը կայքում, այսինքն դուք ինքներդ կարող եք գրանցել, մուտքագրել կայքում։ Դե հիմա բանավոր ասեք, հետո կմուտքագրեք։ Վարչապետը նախարարներով եւ տարբեր իր աշխատակիցներով, տրանսպորտով, խոստումներով գնում է ու քարոշություն է անում։ Ունենք 5 հատ դեպք։ Խնդրում եմ արտահայտել։ Եթե նա անում է արտագնա կառավարության նիստ, ասենք թե կոտայքի մանր, ինչպես որ այս դա քարոշություն է։ Չէ։ Եթե նշան կապստի կարող ենք ասենք քարոշությունը հանրապետական կուսակցության նշանը դոշին փակցրած գնա կարող ենք ասենք, բայց չէ, քարոշություն չի, ուղղակի հերոստատեսությունը պետք է դա համապատասխան դեր 3 րոպե ժամ նակա, մերոնք ցույց են տալիս ասենք մի 20 րոպե, երեք օրինակ ցույց տվեցին մի 20 րոպե, բայց այնտեղ օրենք ունենք հերոստատեսի ռադիոյով, որ ասում է այսքան ճիշտ է պատասխանել, բայց այն ամենայնիվ կարծես թե սահմանել ասած եւ արտակնել ասած, հիմա այդ սահմանափակումները չկա։ Արի, սիրելի ընդդիմադիր, ավազակապետությունն ես ասում, պաժալստ ասա, չգիտեմ, հանցավոր ռեժիմ ես ասում, ուզում ես 20 անգամ ասա, իրենց դա չի հետաքրում։ Դուք զգում եք դա, թե չէ։ Չէ, իհարկե, բայց զգում եք, ես էլ եմ ասում հենց, եթե Եվրոպայի ամենա, չէ, ԵԺԿ նախագահ, հանրակիտական սահ կառավարության ղեկավարները, եթե նա ասում է, արդեն պատրաստ եք գամ բանկետին մասնակցել, բանկը դուխով արդեն ամեն ինչ անում են, ինչ ուզում անում են։ Ինչ ուզեք արեք, եկեք ասեք, մենակ օրենքը մի քիչ պահպանեք, մի վիրավորեք մեր։ Հենց դա է խնդիրը։ Լրտիացման արդեն սահմանն էլ է անցել, բայց ի՞նչ եմ ասում։ Երկու մաս կա, էլի։ Առաջին բանը իսկապես համաձայն եմ, որտեղ բացարձակ քաղաքականացված է, հա, այդ հայտարարությունները միջազգային դիտորդական, դրա համար է երևի կայքում դնելը շատ ձեռնտու է այդ իմաստով։ Եթե հետևում եք, ու այդպես էլ կա, մենք որպես իրավապաշտպան կազմակերպություն, մեզ համար հետաքրքիր այդ երկրորդ մասը, որը մի 20 օր հետո են հրապարակում ընտրությունների, ինչ խախտումներ են եղել, ինչ խնդիրներ կան եւ այլն։ Եթե դա համեմատում եք առաջի օրվա ընտրության հաջորդ օրվա հայտարարության հետ, այդ press release-ը, այդ մամլոկ, այսինքն առաջին երկրորդը, բացարձակ քաղաքական է, բացարձակ, ու երևում է Ֆրանսիայի ներկայացիչը սենց է խոսում, հա, ռուսը էլ էսպես է խոսում, այնպես է խոսում, ուրեմն այդ շատ լուրջ խնդրեմ, որ ասում եմ, համընդհանուր խնդրեմ։ Երկրորդ մասը, ես այսինքն միջազգային կառույցների, այսինքն հլա տենակ Ֆրանսիա կամ թույլ կտան, ինչ որ մի հատ ԵԺԿ-ի նախագահ կա իրանց բան քարոշցուն անի մատկուց, ով թույլ կտա, ինչի՞ է պատասխանը։ Իրանք են անում։ Իրանք չի գնա։ Սարդուղակի Սարդոզին, Սարդուղակի վայրերը են դրել, այն նրա համար, որ ինձ Սոնան կների, որ Սոնան էլ է այդ ձեւանը։ Սոնան ասում է, ինչ ուզում են թող անեն։ Այսինքն կարքի, այսինքն կարքի ազատ արտահայտման վրա թող ազդեն, թող մերեն կաշառեն, թող կոլեկտիվ անդամագրեն, թող մեր վրա նստեն, մանգա։ Մենակ այդ քվեարկության օրը, այդպես ասեցի։ Մենակ քվեարկության օրը թող հանգիստ լինի, մենք կներենք այդ բոլորը։ Ես այդպես հասկացա։ Ես կտրականապես դեմ եմ։ Մեր մոտ կա ընտրական գործընթաց։ Ունենք մարդու վրա կամքի ազատ արտահայտման գործում, պիտի մարդու վրա դրանք չազդեն։ Եվրոպացիները թույլ չեն տա, բայց մենք չգիտես ինչի թույլ են տալ, ասում եք եկեք նստեք վերներես, մենք կգնանք, այնտեղ ցայն կտանք ապայման, ու մարդիկ եկա, որ դա ասում են լավ է, այստա պետքա չանենք։ Դրա համար մեր դիտորդներին, այսօր դիտորդների հարցնենք նայով, ես ուղղակի ինչ ասեմ, առաջարկում եմ, հորդորում եմ, որպեսզի արդեն փետրվարի 24-ից սկսվել են գործընթացները, սկսեք ձեր դիտորդական գործունեությունը, վերջին հաշվ կա երկարաժամկետ, չէ, կարճաժամկետ, կարճաժամկետները հասկացանք, բայց մերը բոլորը կարճաժամկետեր, բոլորը հազարներով գալիս են, ու հենց դիտորդի համար էլ տալի, արդեն մարդիկ հասկանան, որ սա պետք է գնա քվեարկության օրը, ասի, ու մեկն էլ հիմա ասեց,
Ողքես դստա։ Բայց Սոնան այնպես չասեց, եւ դուք Սոնա կարող եք հիմա այո, հակադրվել Պատրոսյանին։ Ես ասացի ընդամենը քվեարկության արդյունքների մասին, ես ընտրության արդյունքների մասին չասեցի, իսկ ընտրությունը բացի քվեարկություն իհարկե նախընտրական քարոզարշավից է բաղկացած։ Հարցեր եւ առանձնացրել եմ, ճիշտ ասած, մի էսպիսի դրվակ ՀԿ-ների քննարկումներ են եղել օրերս եւ իրենք իրենց անհանգստություններն էին հայտնել մի շարք հարցերի շուրջ։ Այդ թվում ըստ օրենքի դիտորդները ոստավածանձին զլմները իրավունք ունեն նկարահանել ամբողջ գործընթացը, հաշվումը, քվեարկությունը եւ այլն։ Հետաքրքրում էր ՀԿ-ներին քվեաթերթիկի լուսանկարումը հենց քվեարկողի կողմից, երբ ինքը քվեարկում է եւ լուսանկարում, որ ես այ տեսեք այսինչ կուսակցությանը տվեցի հենց այն տարին։ Այո, քաղաքտողին, այո։ Հա, այսպեսի եւ կարող է օնլայն հա ուղարկել այդ զեկույցը պաստորեն։ Դա ինչպես կարող է կանխվել, դա ընդհանրապես որևէ կերպ հետապնդելի է։ Դա իհարկե հետապնդ, այսինքն դա դա բաց քվեարկություն է, հաստատ։ Դա իր օրինախախտում է համարվում, դա բաց քվեարկություն, քվեարկության գախնիության այդ սկզբունքի խախտում է համարվում եւ ճնշում է նաեւ ընտրողի իրավունքի նկատմամբ, այսինքն ընտրողը փաստորեն պետք է իր վերադասին կամ ինչ որ մարդկանց զեկուցի, թե ինչպես է ինքը քվեարկել եւ դրա դիմաց ես չգիտեմ կամ ինքը ընտրակաշարք է ստանում կամ չգիտեմ պաշտոնի բարձրացում է ստանում կամ չգիտեմ, դա բնականաբար չի կարելի եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա, որ դա անօրինականություն է եւ ինքը նույնպես պետք է պատժվի դրա համար։ Դիտորդը ինքը եթե տեսնում է այդպիսի գործողություն քվեախցիկում, պետք է արձագանք։ Դա քվեախցիկում է, իր հերախոսով ո՞նց է տեսնում դիտորդը։ Ինքը չի տեսնում ցավոք սրտի, այսինքն միայն այն դեպքում երևի կարող է տեսնի, եթե նախագահին ցույց տան, հա, հանձնաժողովի անդամներից որը մեկին ցույց տան, թե ինքը ինչպես է քվեարկել, բայց երևի թե այդ տեխնոլոգիան մտածված է այնպես, որ հենց քվեախցում նա նկարելու է իր այդ նշած քվեաթերթիկը եւ համապատասխան տեխնոլոգիաների միջոցով նույն պահին ուղարկելու է համապատասխան կենտրոններ, չգիտեմ։ Այդպիսի բաներ կլինեն, չեմ կարող։ Ես չգիտեմ, չեմ կարող ասել, ասում են, որ կան այդպիսի վտանգներ եւ այդպիսի կազմակերպված ինչ որ գործողությունների հրահանգներ։ Մի րոպե, Վաթոսյան եւ Արտակ ամփոփենք, հա։ Խնդրեմ, Արտակ։ Դե ես ասացի, եթե ներն եք ընկնում, եթե ինչ որ բանի համար պայքարում եք ու խնդիրներ ունեք, ընդ որում դա ընտրությունների ընթացքում ընտրական իրավունք ասելով մենք ավելի լայն ենք դիտում, այսինքն գործի տեղը, եթե ինչ որ ճնշում կա, որ պետք է այսինչ գործ անես կամ եւ այլն ու չես համաձայնվում, զանգեք մեզ, մենք կփորձենք օգնել։ Հիշեցեք, խնդրեմ, հա, ձեր գծը 080804, որևէ քաղաքական բան չկա, այսինքն հանրապետականի անդամել ես, բայց քեզ ճնշում են նույն հանրապետականում, էլի դիմեք, խնդիր չկա։ Եթե ընտրական գործընթացների ձևով գնան, ես հուսահատության համար չեմ ասում, արդեն ասացի մի անգամ, գալիք ընտրությունները ապօրինի են, բայց թող չվհատվեն մեզ լսողները, որովհետև մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ ապօրինի սուբյեկտները, մասնավորապես հանրապետական կուսակցություն, Բարգավաճ Հայաստան եւ այդ մանդրմունները եւ հետո ակհատը դրանք բոլորը վերացվեն, ինչեւ քվեարկության օրը։ Այսինքն կուսակցություն չլինի ինչեւ քվեարկության օրը։ Ուրիշները կլինեն, ովքեր օրինական են։ Բայց այն ապօրինները դուրս եկան եւ լավ ընտրություններ կկայանան։ Շնորհակալություն, հա, ուշադրության համար եւ շնորհակալություն մասնակիցներին։ Ես կարծում եմ, որ մենք կշարունակենք այս թեմաների քննարկումը դեռ մեկ ամսից ավելի կա եւ նաեւ ամփոփելու է Լիլիթը։ Ամփոփեմ շարունակելու ակնկալիքով, որովհետեւ մեկ շաբաթից կրկին ընտրություններին վերաբերող թեմային քննարկելու այս բանը չեմ կարող ասել, ինչ դու կարող եք դեպ մեր Facebook-յան խմբի պատին գրառում անել, թողնելով այն թեման, որը ձեզ է առավել հուզում մոտեցող ընտրությունների հետ կապված, կամ ուղարկել նույն գրառումը ameq+@ameq+am էլեկտրոնային հասցեին։ Կհանդիպենք մեկ շաբաթից։ Տեսնում։